վալիզը։ On n'en a pas. Là-bas, tu l'as laissé une boîte, mais tu emmènes encore si tu veux. Սիրելիներ, ձեր Անահիտը անցավ գործի։ Հիմա ես այսօր որոշել եմ բացեմ, տեսնենք ինչ ենք ստացել։ Ոնց որ ձեզ է հետաքրքրում, երկու այդքան էլ ինձ է հետաքրքրում, քանի որ ամեն հավաքածուն ստանալու ժամանակ, ասեմ ձեզ, ոնց որ գիտեք, ոնց որ գարունը գարուն է բերում, հետո որ արդեն աշնանային հավաքածուն ասում ես, վայ, արդեն մեր մոտ աշուն ա լինում, եւ այլն, եւ այլն։ Ամեն ինչ ունի, ամեն եղանակ ունի իր գեղեցկությունը։ Եկեք սկսենք այս հրաշալի վերխից։ Կարլային հագցրել է մի արտակարգ բան էր, դա c'est pas ma taille, mais bon. Trop beau. C'est trop beau. Oh. Ah ouais. Tu sais que même habillée comme ça, ça va bien. Նայեք, տեսեք ինչ լավն ա, երեխեք։ Mais c'est une petite taille, il me faut deux tailles de plus, peut-être, une taille plus. Տեսեք ինչ լավն ա։ Սա շատ տրենդային ա։ Պիտի լայն հագնեք, il faut mettre large celle-ci. Ouais. Ouais, elle est magnifique. Ouais, même la matière et tout. Ուզում եմ, ça te dérange pas la lumière? Non, non, non. Հետո երբ որ Կարլան տրամադրություն կունենա, Կարլայի վրա պիտի դեֆիլե անեմ։ Հրաշք ա։ Սա շատ կվաճառվի։ Նայեք, տեսեք, սա շատ տրենդային ա։ Տեսնում եք, որ ասում են բաներ կա, եվրոպական երկրներում հագնում ենք ավելի շատ այն, որ կոմֆորտ լինի։ Ոչ թե հագնում ենք ուղղակի, հագնում ենք ուղղակի, որ հական բաժանավորություն, դե պէս, ils sont où les pinces, j'en ai pensé. Oh, il faut acheter. Հագնում ենք ուղղակի, որովհետև մոդա է եւ այլն։ Պետք է նաև մտածեք, որ սա c'est cassé déjà, ils sont tous fatigués mes pinces. Այս տաբատը հագնում ենք ուղղակի, որպեսզի կոմֆորտ լինի։ Ես այս տաբատը ասեմ, դե շատ տրենդային է այս տարի, այսինքն սրանք կոչվում են այդ բանանի boyfriend, տղամարդու այդ շալվարի ստիլի շալվարներ են, եւ ես սա կվերցնեմ ինձ անպայման, շատ գեղեցիկ է, շատ։ Եկեք տաբատները դնենք այստեղ։ J'avais pris 42, mais c'est un grand 42. Très joli. Ուրեմն սիրելիներս, քանի որ տաբատների վրա ենք, կա մի On dirait que tu l'avais mis. Non, c'est ce couleur. Un genre. Un genre, tu sais, le truc, non. Ah, c'est beau. Ouais. Տեսեք, երեխեք, այս տաբատը շատ սիրուն է։ Tu imagines avec une jolie haut jean, même avec ça. C'est très joli, hein. Très joli. Ah ouais. Ma petite fille, elle confirme, c'est très joli. Mais quelle taille j'ai pris, c'est très joli. 42, mais c'est une petite C'est 42. petit, ça, hein. C'est vachement petit. Ils l'ont rapetit les tailles aussi quand même, donc ça va bien. Voilà. Այս սա, այս տաբատը շատ օրիգինալ բան է, երեխեք ջան։ Այսինքն սա, այս նկարների վրա դուք ոչ միտեղ չեք տեսնի, որովհետև իրենք բրենդները ընդհանրապես ունեն իրանք իրանց լիցենզիան։ Եթե մեկը խախտում է լիցենզիան, կոչվում է droit d'auteur։ Դա իրավունք չունեն այս նույն բանը անեն ուրիշ բրենդերի վրա, իրենք պիտի փող տան դրա համար։ Հեղինակային իրավունքները, հեղինակային իրավունքները։ Սա je crois, Կարլիտա, c'est un combi. Կոմբինեզոնները, կոմբինեզոնները եթե կտրված չի լինում, պիտի չաղացնում է, այսինքն փորը ցույց է տալի։ Իսկ եթե լինում են այնպես կոմբինեզոններ, որը երկու ոնց որ կտոր լինի, շալվարն առանձին, վերքն առանձին, դա բոլոր յուրաքանչյուր մորֆոլոգիա կարող են հագնել։ Սիրելիներս, հիմա ես բացում եմ այս ջինսատիպի կոմբինեզոնը։ Oh là là. Waouh, mais ça reste beau, ça. Oui, mais les matières, tu peux pas imaginer comme c'est agréable. Oh là là, c'est C'est beau. joli. Tu sais que tu peux mettre ça le soir avec une petite paire de talons et tout, c'est joli. Mais c'est quoi la matière? Սկարպենների հետ երեխեք մենակ մատերիալը տեսնեք դուք։ C'est quoi? C'est jean? C'est comme un jean. C'est laine? Mais non, Non, c'est c'est un- laine. C'est, Մոդա։ tu sais, là, comme les draps. Viscose. Ah oui, truc gaze, Gaze de gaze de coton. coton, ouais. Լրիվ sense ճմրթված, ինչ որ հետաքրքիր մի օրիգինալ բան է, Ես գնել եմ երկրորդ ռազմերը, Կարլայի վրա պիտի հագցնեմ, j'ai acheté deux tailles 2, ça va être grand, mais tu vas m'essayer pour qu'on a une idée. Elle est très belle la collection là, je pense, hein. T'as vu les manches? Ouais, c'est Waouh, beau. Ձեռքերի աշխատանքը նայեք, երեխեք։ J'adore, celui-là il m'ira pas. C'est super. Ah ouais, ce combi, այս կոմբինեզոնը կպատվիրեմ իմ վրա, կփորձեմ։ Մեջքը կտրած է, c'est coupé au dos, ça m'irait bien. Pour l'été, génial. Voilà, բա կոմբին ստեղ կախենք։ Տեսնենք էսի ինչ է։ J'ai acheté toutes les tailles, j'ai pris 42. Oh, dommage, il fallait que ce jean, je prenne 44 ma taille. Pourquoi j'ai pris 42? Non, petit 42. Երեխեք, ջինսից կիսաշրջազգեստ է, շատ նուրբ մատերիալը, լրիվ ամառային, նայեք, տեսեք, ոնց որ սուտ գոտի են արել, fausse ceinture, t'as vu? Ouais. C'est original. Օրիգինալ, օրիգինալ, ջինսից յուբկաները շատ տրենդային, հա։ Voilà, սա կլասիկա է ջինսից յուբկան, երկար։ C'est classique, si tu veux, c'est... Սա երկրորդ գույնը կա։ C'était quoi ce grand coloris blanc? Oh, magnifique։ Սվիտեր ա, որ կարող եք հագնել այ այսպես, և կարող եք հագնել նաև սա հետևը, սենց։ C'est joli, hein? C'est joli, ouais. C'est fin. T'as vu là? Ouais. Երեխեք, հիմնականը մատերիալներն ա շատ լավը։ Շատ-շատ լավն ա։ Կարող առաջին բախտին հիմա ես ձեզ ցույց տամ, հետո կեսն էլ հետո, որպեսզի շատ չձանձրացնեմ ձեզ, սիրելիներս, գիտեմ, որ շատ եք սիրում։ Si, c'est un chemisier. C'est une blouse en jean, j'ai pris ma taille pour garder pour moi parce que j'adore. Canon. Oh, c'est une petite... Il est en stretch Très beau. entièrement. Ոնց որ մետաքս լինի մատերիալները, երեխեք ջան։ Դուք հիմա այս ամեն ինչը կտեսնեք, հետո կտեսնեք արդեն մեր վրա, իմ վրա, Կարլային կհագցնեմ մի քանի բան։ Իսկ այս տաբատը սև, j'adore, c'est mon kiff։ Սրանից 100% ես ինձ կվերցնեմ, 100% je vais en prendre une pour moi։ Oh, ça c'est pantalon classique, կլասիկա է, որը միշտ եղել է իմ հավաքածուի մեջ։ Սրա ջինսն էլ կա, սա պահեմ, second coloris, second coloris։ Oh, c'est un pantalon classique, un jean. Ah oui, c'est Romy. Ah, Juliette, c'est Juliette, ah oui։ Էս սրանից ես միշտ ունեցել եմ այս ջինսը։ Տեսնենք սա ինչ ա, երեխեք։ C'est un pull. Ah oui, kaki, լավն ա շատ, նայեք, տեսեք, գրպանները, կլասիկա է, նուրբ։ Il est pailleté? Hein? Oui, pailleté, ouais. Et c'est un pull vraiment doux. Joli. Սա էլ վատը չի։ Voilà, les tons, c'est beaucoup kaki, beige Beige, kaki, ouais. et jean. Կլասիկա, սպիտակ վերնաշապիկ, միշտ Կապտեն Ֆորտյուն, Maison Captain։ Touche la matière, dis-moi là, c'est vrai, il y a partout c'est moins cher, mais ça, touche la matière, la chemise. Top qualité là. Կачествան ուրիշ ա, սրա։ Տեսեք, սենց փոքրիկ դետալներ են անում, սենց des broderies, tu sais. Ah ouais, c'est les mêmes broderies qu'il y a à l'arrière du jean. Jean Non? et ça։ Այս ջինսից Սարոշկան ես հագա արդեն, այդ բաճկոն ա ինքը ավելի շատ։ Ամբողջությամբ լիկրա ա մեջը, ստրեչ ա։ Ու գիտեք ոնց են արել, տարբեր, սենց ոնց որ լվացրել են, կեսը մուգ, կեսը, այս 80-ական թվականների մոդան ա գալիս, c'est l'année 80-90, ma favorite։ Իմ ֆավորիտներից մեկն ա, որովհետև ես ամառը շատ-շատ եմ սիրում տոպեր, ես вообще շոքող մարդ եմ։ Նայեք, տեսեք, երեխեք։ Ah ouais, mignon. Comme une nuisette, tu sais. Ouais. Oh, c'est trop beau. Avec ça. Même avec sous la veste. Ouais, très mignon. Avec ça. Ah ouais. C'est trop beau. Հետո կցույց տամ ինչը ինչի հետ, երեխեք ջան, ես գիտեմ, որ բոլորդ սիրում եք։ Waouh, ça c'est Ouais, c'est magnifique. beau, c'est beau. Գույներ կան, որոնք որ շատ մարդիկ չեն սիրում, բայց ասեմ ձեզ, երեխեք ջան, օրինակ, ես առաջ այդքան չէի հագնում գույներ, բայց հիմա այս տիպի բլուզները շատ պրակտիկ ա, Մանավանդ որ ինքը ստիլիստը որոշել է տակը ձգի, այս նույնի, սրա նույնի այս գույնը կա։ Շրջազգեստ է, բայց իմ համար բլուզկա է։ Ասեմ ձեզ, որ ինքը սիրուն շոր է, բայց իմ ստիլը չի սա։ Je dis c'est joli, mais c'est pas mon style. Սա գնում է վառարան, շվին է։ Fuchsia, розовый fuchsia, simplement avec un t-shirt blanc, c'est sympa. Էսից որ գնում են արձակուրդների, միթե ես հագնեմ թե չէ, դա հարց է։ Ինչու՞ չէ։ Սրանք կատալոգներն են, ժողովուրդ ջան։ Ահա, կատալոգը։ Tu vois, c'est jean large, j'ai pas reçu encore. Հիմա նայեք, ձեզ ցույց եմ տալիս այդ տաբատի կոստյումը, պիջակը, որը վերցրել եմ իմ ռազմերը 44-ը։ Մի հատ հագնենք, սա ինձ հետաքրքրում է ուղղակի։ Չգիտեմ, կսազի թե չի սազի, դե հնարավոր չի չսազի, ուղղակի այս շորերի հետ մոռացեք, բայց ահա է։ Սա սպիտակ տաբատների հետ վերջն է։ Ես պիտի հագած լինեի սպիտակ C'est տաբատ։ joli, hein? Magnifique, bon, ça c'est joli, 44, ce que je veux dire. Նայեք, տեսեք, երեխեք, ինչքան լավն է։ Սրա տակից կարելի է հագնել են սպիտակ, կրեմ, ինչ որ մի հետաքրքիր մի բան։ Իսկ եթե հագնեք տաբատի հետ այս հետ, սա արդեն գնում է կլասիկա ավելի։ Պիտի հագնեք էսկարպեններ, բարձր կրունկներ, այո, կարող եք նաև ցածր բոթասներ հագնեք, մեզ չի որ։ Նայեք, երեխեք։ C'est quelle couleur? C'est ça là. Là. Ah oui, c'est joli ça. C'est Mais non, très je l'ai pas vu. C'est très joli. Հիմա երեխեք ջան, ձեզ բացում եմ ջինս, որը որ կոչվում է Բրիմինյան երաժիշտների ջինսը, կոչվում է Flair։ Ջին Ջեյն։ Ջեյնը, տակը այսպես ինքը նեղ գալիս ասես ոտների մասը եւ տակը Holiday։ Հիմա տեսնենք ինչ եմ ստանում։ Խայտաբղետային հավաքածու։ Շատ բարձր ես չեմ սիրում, երեխեք, շալվարները շատ բարձր։ Ասես է պանտալոն։ Ասեք, սա կարճ թև ժակետ է։ Ժակետ, ժակետ, Très joli. Très joli ça. C'est David, il a un truc comme ça. Ouais. Շատ սիրուն է, սա կարող են կգնեն երիտասարդները, հետո ցույց կտամ։ Չեմ ուզում խառնեմ ձեզ հետաքրքրություն, հուսով եմ, որ տեսնում եք, երեխեք, մի վայրկյան։ Տեսնեմ մոտիկ է։ Ouais։ Մի քիչ ավելի մոտիկացնեմ։ Voilà։ Այո, երեխեք ջան։ Սա էլ է շատ սիրուն։ Սրա տակից հագնում եք փոքրիկ տոպ, փոքրիկ, անգամ կարող եք հագնել վերնաշապիկ։ Chemise blanche aussi, ça va être joli, tu sais, tu peux le faire. Oui, par-dessus là. Ինչը օրիգինալ է, ինչը մարժինալ է, այսինքն խենթական բան է, մոդա է, տրենդ է, բայց պիտի նայենք մեր տարիքը, il faut regarder l'âge aussi. Il faut respecter l'âge. Ça, c'est le même que la noire. Այս նույն շալվարն է, սևի նույն կակի գույնն է։ 80% հաճախորդները սիրում են այս կակի գույնը։ Կարլան էլ ասում է, ես էլ եմ սիրում։ Սա այն գույնն է, որը որ խակի կանանչը, որը որ մոդայից դուրս չի եկել։ Հիմա մի հատ ես այս կիսաշրջազգեստի հետ կհագնեմ։ Как раз այս գույներն է իմ վրա։ Հեսա հագնեմ, մի հատ տեսեք, մի վայրկյան ստեղ հագնեմ ու գամ առաջ։ Ու que c'est doux, que c'est doux։ Շատ, շատ բան մատերիալ է, շատ, ինչ են ասում, փափուկ։ Նայեք, երեխեք։ Զամշա ինքը, ստրեչ, շատ օրիգինալ բան է։ Սա կարող ենք այս տաբատի հետ հագնել, սա կարող ենք անգամ սրա հետ հագնել, այ այս սրա հետ հագնել։ Նենց չի, որ ինքը պիտի անպայման գույնը գույնի հետ բռնացնեք։ Լավն է, c'est pas mal։ Pas mal, pas mal։ Գնացինք, ah oui, маечка, я. Ah là là, Ah, c'est. երեխեք, նայեք, Tu vois? 80-ական թվականներ, 80, années 80։ Ah, Իմ սիրած վեստերից մեկն է։ très joli. Մի հատ նայեք, երեխեք, ինքը վիլուր է Et même ամբողջությամբ։ comme ça, là, comme t'es habillée, Oui, ça va. Ouais, վիլուր է, մի հատ տակի աստարի աշխատանքը նայեք։ C'est quoi dedans? Doublure là, là, toutes les couleurs, j'adore. Tout le temps. Էս սա, մի հատ նայեք մատերիալը վիլուրովի։ Ձմռանը, ամռանը դուք անընդմեջ կհագնեք, c'est l'été, l'hiver, automne, printemps. Ah ouais. Ça passe partout. C'est clair. Մատերիալը շատ լավն է։ Մի հատ խնդրում եմ, այս աշխատանքը նայեք։ Էսենց двойной արած, կարող եք այսենց շուռ տալ և ջինսերի հետ հագնել։ Կա երկու գույն, կա այս գույնը և կա վարդագույն, il y a rose aussi։ Այդում են, հա։ Maintenant, սա կլասիկա է։ Այս սվիտերներից դուք տեսել եք, ես միշտ ունեցել եմ։ Բամբակա, արտակարգ։ Ça a l'air Picasso. très agréable. Ouais, Picasso avec à un porter. Jean, ouais, très. J'avais toutes les couleurs. Տեսել եք կանաչը, ֆյուշյան, բան այդ լեոպարդ։ C'est quoi ça quand même? Ah, c'est le gilet. Կանմանշը։ Cowboy. Ковбойский жилет կա։ Ah oui, c'est celui qui fait la couverture là, du livre. Ouais, avec quoi elle met? Sur un jean? Ouais, Non. avec un jean. Նայեք, երեխեք, յուբկայի հետ էլ է շատ սիրուն։ Ընտիր է, պատկերացրեք սպիտակ վերնաշապիկի հետ, շատ սիրուն է։ Comment celui-là, celui-là, je garde. Voilà, սա էլ է շատ լավը, երեխեք ջան, ես սա уже կարող եմ ասել, որ դուք կարող եք հագնել կարճաթևը կարճաթևի հետ։ Նայեք, տեսեք, սիրելիներս, այ այսենց և հագնեք այս սրա հետ։ Շատ գեղեցիկ է, շատ գույները շատ համահունչ է լինում։ Սա ամեն ինչի հետ կարող եք հագնել, կարող եք даже հագնել սրա հետ, նենց չի որ ինքը խայտաբղետ է, կարող եք даже հագնել սրա հետ։ Իրանք այս գույնն են արել, որպեսզի մենք կարողանանք ամեն ինչի հետ համադրել։ Դա շատ կոմերսիալ բնույթ է կրում դա։ Մտածված է, ամեն ինչը մտածված։ Սա նորմալ է։ Կա ժամանակ, որ բանը, այդ, մտածում եմ կլինի թե չի լինի կամ, բայց մոտավորապես կեսինը գիտեմ, ով ինչ կսիրի։ Ստիլները ճանաչում եմ արդեն։ Սա էլ վատը չէ, երեխեք ջան։ Ջինսից ժիլետ է առանց թև, ջինսից կուրտկա է առանց թև։ C'est très joli. Ouais. Ça passe partout. Franchement, porter, c'est très C'est mignon. porté. Ամեն ինչը պիտի փորձեք։ Ես անձամբ նայում, ասեմ, ահա, հագնում եմ, գեղեցիկ է։ Մայկաներ կան, տարբեր գույներ։ Ուրեմն սրա կա կարմիրը, կարալնին։ Գնացինք, սիրելիներս։ Շարունակեցինք միասին։ Հիմա տեսնենք, սա սվիտեր է։ Ես ամառը սվիտերներ չեմ հագնում, ես շիլոր։ Օ, c'est pas mal. Սես բացած թողնեմ, որ ինքը մի քիչ էս ամեն դեպքում ներկեր են, բան, այդ հոտն անցնի, էլի։ Ես ուրախ եմ, որ ես կողքի սենյակը լրիվ ազատ է, ça c'est pas mal. Սա, երեխեք ջան, հագնում են այդ ռոզի վարդագույն ֆյուշյա տաբատի հետ, և սա արդեն թեմա է, էլի։ Երեխեք, գիտեք ոնց կարող եք հագնել։ Այ այսպես էլ կարող եք հագնել, որ հանեք այդ կլասիկայից և լինի ջինսային բաներ, էլի։ Ամեն ինչ էլ կարող եք հագնել, ամեն ինչ, կարևորը որ սիրով հագնեք, սիրելիներս։ Le veste Իվաննա։ Le veste, voilà։ Հիմա, ահագին բան չի եկել դեռ, երեխեք ջան, մոտավորապես 5 կտոր շոր չկա, լավ շորերը, ջինսեր են, այդ տիպի բաներ դեռ չկա։ Հիմա սա շատ օրիգինալ բան է, սա սվիտեր է, առանց անթև, կարճաթև, և գիտեք սա ինչի հետ է շատ գեղեցիկ, երեխեք, սա շատ գեղեցիկ է այս տաբատի հետ, շատ սիրուն է սրա հետ, երեխեք ջան։ Ça, c'est la même matière que celui à manches longues aussi. Oui, սրա հետ էլ վատը չի, բայց սրա հետ ավելի սիրուն էր։ Այո, ամեն ինչը անում են, որպեսզի մարդիկ խանութ չգնան։ Ասեմ, մեր հավաքածուի լավը որն է, և ասեմ ձեզ, որ դա բնականաբար բոլոր բրենդները այդպես են, իրենք որ մի բան արտադրում են, իրենք արտադրում են իրանք իրանց բրենդների համար, որպեսզի չգնան։ Օրինակ, ես յուբկան ես գնել էի, 10 տարի է վերխ էի մանգարի հետ։ Դուք պատկերացնում եք իրա հետ լինել իրա վերխը։ Հաճելի կներ, չէի ընկնել այս կողմը, կողմ, էլի։ Սրանք ջինսից կուրտկաներ են, որոնց շալվարը դուք տեսաք արդեն։ Կարլան կրակն անգե ձևի։ Je vais me reposer après ça. Non, je Un petit peu parce que je peux pas rester Je viens de tout déballer comme ça. Pour moi. Նայեք, երեխեք, даже այս սրա հետ սիրուն այս յուբկայի հետ։ Même avec ma jupe, est jolie. Mais tu sais qu'on dirait que toute la collection, elle va avec ta jupe. Avec ma jupe. Waouh, c'est magnifique. Regarde. Ouais, Տարարարին, տարան, տարան։ Նո, շատ սիրուն է, լավն է, ամեն ինչն է լավն է։ Պրոստը հիմա պիտի հանեմ վախուսս։ Ալարում եմ կոճակները նոր ցրկեմ, բայց ոչինչ։ Շագանակագույնը եւ քամելի գույնը եւս տեսարի հետ է, գալիս է, բայց որ ասեմ շատ շագանակագույն չէ։ Հիմա, սիրելիներս, եկեք այն ես դնեմ այստեղ։ Սա ինչ է, սև բան տեսա։ Սև, սև, սև։ Ah, la chemise. Ah, moi je cherche rose tout le temps. Ռոզվին հեսա երեխեք, վարդագույնը, այդ վերնաշապկի վարդագույնը։ Սա թող մնա այստեղ։ Սա ինչ է։ Oh, c'est joli, c'est classique. Un pull noir. Սև սվիտեր է, շատ սիրուն է։ Ասեմ ձեզ։ Տեսեք։ Լավն է, վատը չի։ Մի հատ սև պետք է լինի, ասեմ ձեզ, որովհետև բոլորը սև, շատերն են սև սիրում, երբ որ դու ինչ-որ գույնավոր բան ես ներքևը ցույց տալի, սևով ավելի հեշտ է պրեզենտացիան անելը։ Սա այդ տեսակ այդ անո, սա լրիվ ուրիշ է, նա կնոպկաներով էր։ Celui-là, c'est avec les boutons. Անո, սա լրիվ ուրիշ է, սա լրիվ ուրիշ է, երեխեք, սա կոճակով է, նա կնոպկայով է։ Սրա գրպանները սենց է, իսկ սրանը լրիվ ուրիշ ձև։ Սա էլ վատը չի։ Սա էլ վատը չի, սա էլ է լավը։ Սա տաբատ տեսա։ Եթե ուզում եք, մարդիկ կան շատ են սիրում տաբատը վերխի հետ հագնել։ Բայց դա ավելի շատ մեծացնում է տարիքը։ Եթե մենք արդեն գնալով մեծանում ենք, երիտասարդ չենք, ավելի լավ է մի քիչ դուրս գանք այդ, ինչ ասեմ, այդ կլասիկ պրոտոտիպ հագնվելուն, որ ասենք պիտի գույնը գույնի հետ բռնեցվի, ոչ, գույնը даже կարող եք մի հատ օրիգինալ բան խառնել իրար հետ։ Ես շատ եմ տեսել Instagram-ով, բանով մեր երիտասարդ աղջկաներ կան, որոնք ունեն խանութներ, ցույց են տալիս, շատ եք ցույց տալի գույնը գույնի հետ։ Waouh, ça c'est beau. Ce t-shirt est magnifique. Ouais, ils ont fait les t-shirts là. Beaucoup. Էս սա երեխեք, ամեն շորի, ամեն վերխի հետ կարող եմ ես ձեզ այն ցույց տալ։ Voilà, regarde, on cherchait. Ouais, voilà, c'est ça. C'est ça, hein. Simple, avec un t-shirt simple. Ouais. Tu vois, voilà. Même avec ça. Ouais. Այս մայկան լավն էր, մատերիալները շատ լավ են։ Էս սա ինչ, ահ, voilà։ Սա ռոզվին է այն նրա։ Ես ձեզ ցույց տվեցի, չէ՞, բանը, կարիշնիվին։ Այս ռոզվին, ես չգիտեմ ինչ է, վերջերս ռոզվի շատ եմ սիրում, վարդագույն։ Վատը չի, վարդագույնն էլ է լավը։ Վարդագույնը հիմա ես ձեզ ցույց կտամ, երեխեք։ Մի հատ պիտի նայեմ ես, մի հատ պիտի մշակեմ, տեսնեմ ոնց է, ինչի հետ է, ես պիտի աշխատեմ մի հատ գույների հետ։ Մտածում եմ սրա հետ, non։ Սրա հետ non plus։ Կապրիզնի գույն է, սրա վրա պիտի աշխատեմ։ Ահ, վերնաշապիկ, որ ձեզ ասեցի, դա այդ գույններ են ուղարկել և շատ ուրախ եմ դրա համար, էլ չեմ գնի։ Ça c'est ma taille, je pense. Սա իմ ռազմերն եմ վերցրել։ Լավն է, վատը չի, շատ սիրուն է։ Մատերիալն ուղղակի սպանում է, երեխեք։ Սա նույն վերնաշապիկն է, ես ձեզ ցույց տվեցի, որը կար, տեսնում եք, սպիտակ, այսինքն կարող եք շուռ տալ։ Սա նույնն է, որը որ սա էր։ Երկուսն էլ արտակարգ C'est մատերիալ է։ laquelle t'as préféré, toi? Սա։ Սա, mais les gens que il y a beaucoup, ils vont acheter Ouais, ça. moi je préfère ça. Սա էլ վատը չի, երեխեք, ինքը շատ օրիգինալ բան է, և կարևորը սպիտակ շալվարների հետ շատ սիրուն կլինի։ Ուղղակի դոշի գազարագույն ծաղիկը ինքը մի քիչ ինձ բան արեց, արգելակում է, բայց ոչինչ։ Ես հիմա սրա պիտի արգյուման գտնեմ, և ես արգյումանը կգտնեմ, voilà։ Ça, c'est pas mal. C'est le fleur orange que ça me gêne un peu. Mais Ouais, mais c'est pas mal. C'est pas mal. Նայեք, տեսեք, երեխեք, տակից սենց բանա, ոնց որ մի հատ տոպ ես հագել, սա շատ լավ։ Ah, c'est les manches courtes, même avec mon, ma jupe, ça irait. Անգամ իմ յուբկայի հետ սիրուն կլինի։ Էսի մաման էլ շատ կհավանի ամառը, ամառվա համար։ Երեխեք ջան, ահա, ցույց տվեցի ձեզ այս ամեն ինչը, հիմա ես թողնեմ սա մի քիչ հանգստանա ու անցնենք արդեն փորձելու։ Կարլան կփորձի, ես կփորձեմ, ես միշտ ես տանն եմ կփորձեմ, Կարլային կհագցնեմ մի քանի բան, որտեղ ինձ շատ հետաքրքիր է, եւ հետո արդեն կտեսնեք, դաժե որ մի քիչ մեծ էլ եղա, ոչինչ։ Նայեք, տեսեք, ահա եւ հավաքած գույները, տեսնում եք վարդագույն, տարբեր-տարբեր գույն։ Հիմա ասես որ նայում եք, ոչինչ չեք տեսնում, բայց որ արդեն պրեզենտացիա անեմ գույնը գույնի հետ, Ահա իմ աղջիկը իմ խնդրակով մի քանի շորեր հագավ, չնայած բավականին մեծ էր, բայց ես արդեն հիմա իմ կարծիքս ունեմ, թե որը ինչպես է եւ ինչ ռազմերներ պետք է ես պատվիրեմ։ Երբ որ բլոգը մոնտաժ էի անում, ես նկատեցի, որ ես հաճախակի ասում եմ, սա էլ շատ լավ կլինի, աղջիկներ։ Գիտեք ինչ, գիտեմ, որ այս հավաքածուն հասանելի չի, խանութների հավաքածու չի, սա միայն պրեզենտացիաները եւ եվրոպական որոշ երկրներում եւ Ֆրանսիայում էլ միայն։ Բայց ես իմ իմացածով ցանկանում եմ կիսվել իմ հայ ժողովրդի հետ, հայ կանանց հետ, որպեսզի իմ փոքրիկ խորհուրդները, եթե իհարկե կլսեք ինձ եւ հավատում եք ինձ եւ վստահում եք ինձ, եւ դուք կիրառեք ձեր առօրյայում։ Ամենուր կարող եք գտնել այս տիպի հագուստներ, սպորտի եւ օգտվեք այս տիպի հավաքածուներից եւ ոչ թե շատ կլասիկայի։ Դա կապ չունի մեր մորֆոլոգիան, մենք մի քիչ ունենք թմբլիկություն, շատ նիհար ենք, բարձրահասակ ենք, կարճ ենք։ Սա է իմ բլոգների իմաստը։ Օգնել իմ հայ կանանց, իմ լավ հետևորդուհիներին, ինչու չէ։ Եթե նրանք, ովքեր կմտնեն պատահաբար եւ կմտածեն, թե ես այս ամենն անում եմ, որովհետեւ YouTube-յան ալիքում ոչինչ չունեմ դնելու եւ մարդկանց ուղղակի ցույց եմ տալիս ցույց տալու համար, չարաչար սխալվում եք, նախապես ասեմ, սա իմ աշխատանքն է եւ ես սրա դեմ շատ լավ վարձատրվում եմ։ Սա ես անում եմ առանց վարձատրելու։ Եւ ուզում եմ ձեզ ասել, սիրելիներս, որ այս աշխատանքը բավականին էներգիա է պահանջում, եւ ես սա ձեր համար անում եմ առանց գումարի։ Այսինքն ես մի փոքրիկ բանով, եթե կարող եմ օգնել ձեզ, օգնել, որպեսզի դուք մոտիվացվեք, օգնեմ, որպեսզի դուք ձեզ զգալ միշտ երիտասարդ, օգնեմ, որպեսզի դուք մտածեք, որ կյանքը ավարտված չէ, մենք դեռ շարունակելու ենք ապրել։ Օգնեմ, որպեսզի դուք իմանաք, որ 60, 70, 80 դրանք միայն թվեր են։ Օգնեմ, որպեսզի այն կանայք, ովքեր կընկճվեն, ովքեր նեղված կլինեն, ովքեր տխուր կլինեն, իմանան, որ կինը կնոջ համար շատ կարևոր է կատարել շոպինգ, գնումներ։ Երբ որ կինը մտնում է խանութ եւ ցանկանում է մի գեղեցիկ զգեստ գնել, այդ օրը, եթե զգացած կլինեք, մեր տրամադրությունը բարձրանում է։ Այո, շատերը մտածում են գնանք հոգեբանների մոտ, այո, դա էլ է օգնում, բայց կարող եմ ասել, շատ հոգեբաններ խորհուրդ են տալի կանանց կատարել շոպինգ, որովհետև դա օգնում է, որովհետև դա թերապիա է։ Այսինքն լինել գեղեցիկ, դա իմ բլոգների իմաստն է, բոլոր իմ հայ կանանց։ Ցանկանում եմ ձեզ տեսնել միշտ գեղեցիկ, ցանկանում եմ ձեզ տեսնել միշտ երիտասարդ եւ արտաքնապես եւ հոգով։ Դե ինչ, սիրելիներս, եկեք սրանով ավարտեմ իմ վլոգը, ցանկանամ ձեզ բարի դիտում, ցանկանամ ձեզ հրաշալի օր, ցանկանամ ձեզ գեղեցիկ օր, ասեմ ձեզ, որ ձեզ շատ սիրում եմ եւ շատ շնորհակալ եմ ձեր հրաշալի, գեղեցիկ մեսաժներից, ձեր նամակներից, զգացված եմ, համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ եւ եկեք ասեմ պակա, պակա։